Երգչուհի Սոնա Ռուբենյանը սոցիալական հարթակներում բավականին անկեղծ կոնտենտով է ներկայանում։ Վերջին շրջանում նրա հրապարակումների մեծ մասը կապված են դստեր Մարիի հետ։ Այս անգամ սակայն Սոնան հետևորդներին հայտնել էր, որ որոշակի առողջական խնդիրներ ունի, մասնավորապես նա ցույց էր տվել, թե որքան դեղեր է ընդունել առողջության վատ թերացման պատճառով։ Նշենք, որ երգչուհին իր վերջին հարցազրույցներից մեկում, որը տվել էր Նազենի Հովհաննիսյանի «Կամուրջներ» հաղորդաշարին, խոսել էր հարսանիքից հետո իր հասցեին հնչող քննադատությունների ու ամենատարբեր մեկնաբանությունների մասին։ Անձնական հարաբերությունների հետ կապված ոչ մեկի հետ չեմ կիսվում, բացի այն մարդուց, ում հետ կան այդ հարաբերությունները, այսինքն, եթե խնդիր ունենք, խոսելով ենք լուծում, բայց դա դուրս չի գալիս մեր փոքրիկ ընտանիքի սահմաններից։ Իմաստ չկա ծնողներին խառնելու այդ ամեն ինչի մեջ, որովհետև 10 րոպեից շատ հարթ է լինելու ամեն ինչ։ Սկզբում կային բարդություններ, ինչպես յուրաքանչյուր տարբեր ասպարեզի, տարբեր աշխարհայացքներ ունեցող մարդկանց դեպքում, բայց ես շատ ուրախ եմ, որ մեզ քիչ ժամանակ պահանջվեց իրար ուսումնասիրելու եւ ինքն էլ հասկացավ, թե այս ամեն ինչը ոնց է դասավորված ու արդեն շատ հանգիստ է այս ամեն ինչի հետ կապված։ Վստահությունն ամենակարևորն է այս ամեն ինչի մեջ։ Իրար վստահելն ու սիրելը հավասարապես կարևոր են հարաբերություններում։ Ես տեսել եմ, որ ավելորդ խնդիրներ, ինտրիգներ չեն եղել ընտանիքում, որտեղ ես մեծացել եմ։ Վայրկյանների ընթացքում ամեն ինչը հարթվել է։ Ես էլ երբեք չեմ ուզի իմ ընտանիքում ավելորդ լարվածություն մտցնել, ընտանիքի հանգստությունը ամենակարևորն է։ Սոնայի եւ ամուսնու Էմիլի հարսանեկան արարողությունը երկար ժամանակ հանրության քննարկումների կենտրոնում էր։ Բարեմաղթանքներից զատ եղան նաեւ քննադատություններ, որոնք կապված էին Սոնայի հարսանեկան զգեստի հետ։ Թեմայի մասին խոսելիս երգչուհու մայրը նշել էր. «Եթե ես իմանայի, որ ինքը ուշադրություն է դարձրել, տրամադրության անկում է եղել, անմիջապես կհարթեի ու կանցներ կգնար», իսկ ահա Սոնան պատմել էր. «Ուղղակի ես չէի կարողանում պատկերացնել, ուղեղիս մեջ չէր տեղավորվում։ Ես կես ժամը մեկ գնում էի կուլիսներ, լավ լացում էի, հետո ժպիտը նկարում էի դեմքիս, գալիս էի, որովհետև 650 հյուր ունեինք, ասում էի տուն եմ գնում»։ Ես կասկածներ ունեմ։ Ես կարծում դու ես։ Չէ։ Մաման է, իր մաման է, հենց մաֆիա լավ է կա։ Դա դու կասեք, դա թե չկա։ Ես երկող չկա։ Ոյսոն։ Վատից գեղեցի մաշիկս, Վարկոշիկս, վատից գեղեցի մաշիկս։ Անուշիկանը վերջան։ Ինձ տվեք իմ վարկոշիկս, վատից գեղեցիկ մաշիկս, Վարկոշիկս, վատից գեղեցիկ մաշիկս։ Բրավո։ Ավելի կարող ես։ Բրավո։ Ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր, հարսեմ գնում տանից հեռանում, 17 տարեկան նանի ջան, ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր, մեր նորահասի ջան։ Еще
Հենց հիմա դիլներ էլ է Հենց հիմա դրել Այլամրացյա զորությամբ Սուտաչիկով փրկեցին ամենային որոգայթից սատանայի եւ քեզ վայելը փառք, իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Տերի զորության կում ուրախ երիցի թակավորի փրկության կում ծածծե հույս լուրդ ու սրիև տեզի ցանկացավ թակավոր Գեորգով Արյալ ձեռը եւ այի Եվ դու դուս իմ հարս, մինչև հիմա հնազանդ ես այս պարոնին, որ ամուսին պետք է դառնա։ Հնազանդ ես այս պարոնին, որ ամուսին պետք է դառնա։ Եվ հնազանդ ես այս պարոնին, որ ամուսին պետք է դառնա։ Տեր ողորմյան, Տեր ողորմյան, Տեր ողորմյան, օրհնյալս Տեր Աստված Արիչ ամենայն արածոց, որ դու միայն ես բայլար եւ կարող, որ արыз ամենայն արածս Խաբելություն, որտեզունության սոցա, իժարանգություն վարուտ առակինությանի պարաս ամենասը պանվանքով։ Տեր Աստված մել է պաշպան սարայիս ոց և տուն ապավինի զամենային աղրոս կենացոցա։ Հրկյաս ու սավտարոտի որքով։ Երեք։ Ներքև Սոնայությամբ դանդաղ է շարժվում շատ դանդաղ Եմ Ռաֆոնով մենակ ոնց է դիմավորել Փուչիկները Վայ Ռաֆո Երեք նորը մեկը գրել է հրստարի է դրել Գրել է մատ վախացրել է տաթոյին Ասեմ չեք հավատա, բայց հարսից շուտ եմ հասա։ Գիտեմ բոլոր ուրախ եք, ես էլ եմ շատ ուրախ։ Մինչև ուշ գիշեր ժամանակ եք ունենալ
Միշ եւ հավիտյանը սավիտը ինձ ամեն Դեյզուրության կումուրան երիցի թակարի մտության ծնծածվեն լուրդ ու սրիև դեզի ծանկացավ թակավոր ձևով